Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը առաջին դիգինը 3 մարտի 3-ին ժամանեցին Հալեբ, ուր Հալեբի միջազգային օդանավի մեջ իրենք դիմավորեցին Հալեբի նահանգապետը, Հալեբի քաղաքային խորհրդի նախագահը, ոստիկանապետը և Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Աշոտ Մանուկյանը։ Ուրգե նախագահն ու իրան ընկերակցող պատվիրակությունը ուղղվեցան Շերատոն Բանտոկ, ուր կայացավ Հալեբի նահանգապետ Ալի Ահմադ Մանսուրայի և նախագահ Սերժ Սարգսյանի հանդիպումը ներգրավյալ պարտադրական կոդոց նախարարեց Վարդան Ալբանդյանի։ Հանդիպումին Հալեբի նահանգապետը բարձր քննադատ Հալեբայության թերը Հալեբի պաշտպանության մեջ, ավելի ուշ Հալեբի մեջ Հայաստանի գլխավոր հիվանդության մեջ նախագահ Սարգսյանի ներակցությամբ Հայաստանի արդաքին կորզոց ըստիրքի մշակույթի և թողածնդեսության նախարարներուն հանդիպում ունեցավ Հալեբի հայ 3 հարավանություններու հոգևոր բեդերու հետ, թերի օթեմի առաջնորդ Շահան եպիսկոպոս Սարգսյանի, հայրենական համայնքաբեդ վերաբաձրի հարություն Սելինյանի և հայրենական համայնքի առաջնորդ Ջոս արքեպիսկոպոս Սմիրիասյանի հետ։ Իսկ ավելի ուշ ժողովրդային ինքնության ներքո նախագահ Սարգսյանը այցելեց Գերկասիրած վարժարան և Սուրբ Աստվածածին եկեղեցի, ուր հայ ժողովրդի նահատակներին հոգվույն մատուցվեցավ հոգեհանգստյան շատ գարձ պաշտոն։ Հալեվի հայահոտ շրջաններեն վիլաներու մեջ հավաքված հայորդներու ընդունելությամբ Հոմենուսենի շեփորախումբի և սկաուտներու բաձիարով նախագահ Սարգսյանն ու առաջին դին երիտասարդ Սարգսյանը ժամանեցին Արամ Մանուկյան ժողովրդային տուն, ուր Հալեբահայի 3 համայնքներու գազմագերբությամբ մատուցվեցավ ընթրիք, որուն ներգային Հալեբահայի քաղուտի զանազան գազմագերբություններու և գարիցներու ներգայացիչները։ Վաղչունի խոսք արդասանեց Տերյոթեմի առաջնորդ Շահան եպիսկոպոս Սարգսյան, որ մեկ նախագահ Սերժ Սարգսյանն իր պատգամավորեց ներգաներուն։ Համախմբվեք մեծով փոքրով, ուսարցություններով ու մշակութային կենտրոններով, եկեղեցիներով ու քաղաքային համայնքներով, համախմբվեք ոչ միայն ապրիլի 24-ին, սա է սերտ ինտեգրման ու երկու հայրենիքները կապելու բանաձևը։ Հայկական պետությունն անում և անելու է ամեն հնարավորը ձեզ այս գործում օգնելու համար։ Անդրվադիկով խոսեցավ հայ-սուրիական հարաբերություններու մասին և սուրիայության մասին, որ կորձն թերակադարություն գունենա սուրիո պարկավաճման և զարկացման կորձի մեջ։ Աստորագարծն հայտնեց սուրիո ժողովուրդին, որ իրընդալեց զարակիր հայ ժողովուրդ ու անոր թիմացթերները լայն պատավ։ Իսկ խոսելով հայկական ցեղասպանության մասին նախագահ Սարգսյան հայտնեց, թե դեր զորը աշխարի ամենամեծ գերեզմանադունն է, և ասաց, որ մեր նահանգներու մասունքները մեր բազմության ամենամեծ պաստերն են, իսկ մենք որպես ցեղասպանության ենթարկված ժողովուրդ մեր պատկն է չարտել ցեղասպանության գործիքները, սակայն մեր հույսը աշխարը փոխել չէ, այլ մեր տպադակն է, մեր հույսը փոխագերբելն է ժամանակի փորձությունը դիմակալելու մեր ընդունակությունը, աշխարը չի փոխվիր, եթե մենք չփոխվինք, մենք ամեն բան պետք ենք, որ մեջ գարենանք փոփոխություն գադարել և մեր հարաբերությունները փոխել։ Այսիս ընթացքում մեր կառավարությունների ներկայացուցիչները կստորագրեն Հայաստանի և Սիրիայի միջև գիտական ու գիտատեխնիկական համագործակցության մասին համաձայնագիր, որի դրույթների իրագործումը բխում է մեր երկու ժողովրդների կենսական շահերից, քանզի ընդգրկում են ցանկացած ազգի ապագա բարեկեցությանն ու առաջընթացի գրավականները հանդիսացող գիտությունն ու կրթությունը։ Նախագահ Սարգսյանն գոչուղեց հայ քաղուտի զավակներուն լալ համախումբ և միասնական, և իր խոսքը ավարտեց մուշեղ իշխանի դողերով, որ այս երկրի երեսին ուր էլ որ քնաս, ըսպիրկը վգա, որ հայը գա ու գմնա։ Լորիկ Սաբունջյան, Գևորգ Սիանոսյան, Երգիրն այսօր, Հալեբ։